Արգելիդի տողբեր շարունակում են քննարկել ապրիլի 2-ի խորհրդարանական ընտրությունների ընթացքը, այժմ հաշվարկի փուլն է, սակայն արդեն իսկ կա exit poll-ի տվյալները, Gallup International կազմակերպությունը հրապարակել այդ տվյալները երկիր մեդիայի միջոցով, և այդ տվյալներով հաղթում է հանրապետական կուսակցությունը 46%-ով, երկրորդ տեղում Ծառուկյան Դաշինքն է 25 և 10%-ով, երրորդ տեղում Ելք Դաշինքն է, ում ներկայացուցիչներին մենք այսօր հրավիրել ենք Մանեթ Հանդիլյան, Դավիթ Խաշակյան, բարի երեկո, չգիտեմ, երևի exit poll-ի տվյալները հիմք ընդունելով շնորհավորելը ձեզ սխալ կլինի պարլամենտում հայտնվելու համար, բայց ամեն դեպքում չեմ կարծում, որ Ելք Դաշինքը չհայտնվի խորհրդարանում։ Սակայն միջ հայտնվել չհայտնվելը դիտարկենք ընտրությունների ընթացքը։ Ելք Դաշինքը, Դաշինքի ներկայացուցիչները պնդում են, եթե վերահսկենք ընտրատեղամասերը, ապա կպահենք մեր ընտրողների քվեները։ Ինչքան գիտեմ, բավականին մեծ ծավալներով դուք վերահսկել եք Հայաստանի Հանրապետության գրեթե հա բոլոր ընտրատեղամասերը։ Եվ հիմա կարող ենք արձանագրել, որ Ելք Դաշինքը, եթե հիմք ենք ընդունում այս 10%-ը, հա, պահել է այն բոլոր ձայները, որոնք քաղաքացիները վստահել են Ելք Դաշինքին։ Դուք գիտեք, որ դեռևս հաշվարկը իր ընթացքի մեջ է և այս պահին խոսել այդ մասին մի փոքր վաղաժամ է, բայց այն, որ մեր վստահված անձերը կան համարյա ամբողջ Հայաստանի տարածքով բոլոր տեղամասերում, դա այսօր արդեն փաստ է, մենք հստակ նաև ռեսուրսների սուղ լինելու պատճառով հստակ գիտենք, որ տեղերում և ինչքան քանի հոգի և ինչ ձևով էր պետք այդ դասավորությունը կազմակերպել, պահպանելու մեր հիմնական ձայները, և այո, մենք կարող ենք ասել, որ այդ խնդիրը լուծել ենք և վերջո կստանանք արձանագրությունները և պարզ կլինի, մինչև վերջը ուզում առաջ ենք տել, որ մի քանի տեղամասերում լույսեր էին անջատվել, 4 տեղամասում արդեն ունենք նման փաստ և պետք է հասկանանք ինչ էր կատարվում և ինչու դա տեղի ունեցավ, և նաև պետք է ասեմ, որ բազմաթիվ խախտումների արձանագրություններ են գրանցել Ելք Դաշինքի անդամները և վստահված անձերը, և հաճախ տպավորություն էր, որ միայն նրանք են այդտեղ որպես վստահված անձներ կա, ես հետո առադարձ կանենք նաև դիտորդական առաքելություն իրականացնել կազմակերպությունների, որոնցից շատերը կարծեք հանրապետականի հենց վստահված անձիկ լինեին կամ չգիտեմ նույնիսկ ինչ անուն կար, դա մի խայտառակ իրավիճակ էր, որի մասին երևի թե առիթ կլինի հետագա։ Ոչ բոլորը, բնական։ Ոչ բոլորը, իհարկե, նույնիսկ այն այնպիսի, որոնց հետ մերոնք համագործակցել են շատ բարեհաջող և շատ շնորհակալ են նրանց, դրանց անունները մենք դեռ կտանք, և այո, կային շատ լավերը և կային ճիշտ հակառակը, որ հենց այլ բանով են զբաղված, ուղղորդելով տրողներին։ Միևնույն ժամանակ, այո, մենք պետք է փաստենք, որ մենք կարձանագրենք, իմանանք ինչ պատկեր է մեր երկրում և կկարողանանք հասկանալ, ինչ է կատարվում մեր ընտրողների հետ, մեր քաղաքացիների հետ, ինչ տրամաբանությամբ և ինչու և ինչ որոշումներ են կայացում։ Ուրեմն առավոտյան նման ակտիվություն, մասնակցության, դուք արդեն գիտեք, որ բավականին ակտիվ մասնակցությունը տեղ ունեցել 60-ից ավել տոկոս, 67-68% տեղերում, չէ, փոքրինչ ավելին է, ու եւ մոտ 1.570-ից ավել մարդ էր մասնակցել այս ընտրությունների, եւ այն, որ առավոտյան հերթ էր, մի ամբողջ հերթ էր տարբեր ընտրատեղամասերում, ես կարծում եմ, որ ու մարդիկ այստեղ բերվում էին ավտոբուսներով, տրանսպորտի միջոցներով, և այս ամեն ինչ այո առկա է, այսինքն մենք պետք է հասկանանք, որ դեռ նման երևույթները ոչ միայն կան, այլև մեր քաղաքացիները շատ բնական հանգիստ գալիս են ընտրատեղամասեր այդ միջոցներով։ Դուք կարծում եք, որ արձանագրված խախտումները էականորեն ազդում են ընտրությունների արդյունքների վրա, թե ոչ։ Մենք բնականաբար պետք է ամփոփենք, իհարկե կան խախտումներ, որոնք ազդեն որոշակյորեն, բայց մեծիվ մասամբ պետք է ամփոփենք, նոր պատասխանենք այդ հարցին, որովհետև ըստ էության այո, կան, որ ավելի էական ազդեցություն կունենան և կան, որ ոչ այնքան։ Շնորհակալություն, Դավիթ Խաշակյանը բավականին ակտիվ շրջել է ընտրատեղամասերում։ Այո։ Ինչ եք կարծում, այս նույն հարցը ուզում էի ձեզ հարել, այսինքն այն խախտումները, որի մասին խոսում են կուսակցությունների ներկայացուցիչները, դիտորդական որոշ առաքելությունների ներկայացուցիչներ,
մեծ ծավալով կազդեն ընտրությունների արդյունքների վրա, թե ոչ։ Դեռ որպես նախնական գնահատական ես այսօր փորձելով խմբավորել, թե ինչպիսի խախտումներ են տեղի ունեցել այսօր, դրանց մեծ մասը վերաբերել են այն մարդկանց, ում իշխող կուսակցությունը ինչ որ միջոցներով բերել են տրատեղամաս, դա լինի ավտոբուսներով, թե ուղեկցողներով, բերել են տրատեղամաս, եւ այդ խախտումները մեծապես վերաբերել են իրենց բերված ընտրողների ազատ կամ արտահայտման վրա բռնանալու միջոցով։ Նկատի ունեմ, որ մենք բազմիցս նկատում ենք, որ Մանեինը շատ դիտորդներ, այսպես ասած, տեղական տարբեր շատ անհայտ անուններով, որոնք իրականում հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ էին, այս կամ այն կերպ ուղղորդում էին ընտրողներին, ասելով որ կամքի նկատմամբ բռնանում էին, թե չէին բռնանում։ Բռնանալ ասելով, ես նկատի ունեմ, որ այդ մարդիկ եկել են ըստեյության տեղամաս եւ պարտադրված են եղել ցույց տալու իրենց քվեարկության արդյունքները։ Հիմա դրանից առաջ ինչ գործընթացը տեղ ունեցել տեղամասից դուրս, դա դեռ պարզելու ենթակա է, բայց այն որ տեղամասում առավելագույնս փորձել են վերահսկել, ինչը տեղամասում արձանագրվել որպես խախտում եւ մեր վստահված անձինք դա արձանագրել են, դա փաստ է, եւ այդ խախտումները մեծապես վերաբերել են հենց այդպիսի ընտրողներին։ Բայց ինչ վերաբերում է մեր ձայներին, հիմա ժամը 11:10 եւ շարունակվում է ամփոփումը, ես կարող եմ ասել, որ դեռևս մեր ձայները հասնում են տեղ, մեր վստահված անձինք մասնակցում են այդ հաշվարկին եւ վերահսկում են, եւ այն քվեները, որ մեզ տրվել են, պահպանվել են սկզբից մինչև վերջ, անվնաս քվեատուփով, կրկնում եմ, դա դեռևս այս պահի դրությամբ։ Իսկ մինչ այդ տեղի են ունեցել տեղամասում բազմաթիվ խախտումներ, եւ ես նաեւ կցանկանամ առանձնացնել այս նոր սարքավորումների հետ կապված այս աժիոտաժը, որ ստեղծվել էր, որ սա իրավիճակ է փոխում, ես ցանկանում եմ ասել, որ եւ տեսախցիկները, եւ այս սարքավորումները շատ լուրջ խնդիրներ են առաջացրել տեղամասում, որոնք կարծում եմ պետք է ուշադրասելով։ Նկատի ունեմ, որ տեղամասում արձանագրվել է անհամապատասխանություն սարքի տված տվյալների եւ տպագրված մատյանների միջև, թեպետ դրանք պետք է 100%-ով համընկնային, որովհետեւ այն տվյալները, որոնք մուտքագրվել էին այդ սարք, պետք է լինեին այնպիսի, ինչպիսին տպագրված էր մատյաններում։ Եղել է անհամապատասխանություն, բազմաթիվ արձանագրված դեպքեր ունենք, երբ անձնագրում արտացոլված պատկերը տարբերվել է այդ սարքի եւ կտրոնի տրված տվյալներից, թեպետ անձնագրային տվյալները նույնն էին, բայց պատկերը տարբեր էր։ Այսինքն այս տեղել են խնդիր ունեցել։ Էլ չեմ ասում, որ մինչեւ առավոտյան ժամը 11:12-ը այն տեսախցիկները, որ տեղադրվել էին, գրեթե 95%-ով չեն աշխատել։ Բարձր, տեսեք, ես գրքին վկայակոչում եմ exit poll-ի տվյալները։ Խնդիրը ինչու՞մն է, ընտրությունը, այսինքն նախընտրական քարոզարշավի շրջանում դրանից առաջ ընդդիմության ներկայացուցիչները պնդում էին, որ հասարակության գերակշիռ մեծամասնությունը ընդդիմադիր հայացքներ ունի, զզված են իշխանություններից, փոփոխություններ են ուզում, երկիրը գտնվում է ծայրահեղ ցանր վիճակում եւ այլն եւ այլն։ Բայց հիմա exit poll-ի արդյունքներ կա, որոնք չեմ կարծում, որ ասենք 20-30% շեղումներ դա, եւ բարձրի, որ ելքը ստացել է ոչ թե 10%, այլ 50+1, չէ՞, համաձայնվեք, նման շեղումներ հազիվ թե տեղի ունենան։ Ինչով եք բացատրում, որ ընդդիմադիր կուսակցությունները այս ձեր նկարագրած իրավիճակում, ես ձեր ասելով ընդդիմության նկատի ունեմ, ձեր նկարագրած իրավիճակում ստանում է ոչ հաղթական քվեներ։ Սրա պատճառը ինչու՞մն է։ Պատճառները բազմաշերտ են եւ ոչ այսպես հեշտ պատկերացնելի ընկալելի։ Ինչու եմ դա ասում։ Նախ առաջ եկեք արձանագրենք, որ ինչ էլ որ ստանա հանրապետական այս պահին, դա 50-ից ավել չէ, ապա ժողովրդի մեծ մասը, ընտրության գնացողների մեծ մասը, պետք է ասենք, որ հանրապետականին չի ընտրել, հա, եթե վերաբերվենք այդ կերպ։ Դե ընտրել է Բարգավաճ Հայաստան։ Համաձայն, հիմա այստեղ է խնդիրը, խնդիրներից մեկը։ Արդյոք մեր ժողովուրդը տարանջատում է Բարգավաճ Հայաստան կուսակցությունը որպես ընդդիմադիր, թե որպես իշխանական
հիմնական։ Շատերը ձայն են տվել բարգավաճին որպես ընդդիմադիր, եւ մենք այդ մասին իմանալով դրա համար մարդկանց կոչ էին կանում ճիշտ կողնորոշվել եւ ճիշտ հասկանալ, ով ինչ առաջարկում եւ ինչու։ Այսինքն այս աշխատանքն է պետք տանել եւ տարվել ամեր կողմից հնարավորինս, ինչքան որ մենք ռեսուրս ունենք, բայց դա հասկանում եք, որ սուղ են, եւ դա պատճառներից մեկ։ Դա երկրորդը, մարդիկ բարեգործություն են ընկալում անտրական գործընթացի այս ամբողջ process-ը, եւ եթե այդ օրերին նրանց ինչ որ տեսակի վերաբերվում կդրակաշարք ու դա համատարած է, նրանք համարում են, որ այսպես կամ որ բոլորը նույնն են, այս համատարած ապաթիայի, անտարբերության, հուսահատության մթնոլորտը, ու մենք ամբողջ ընթացքում ինչու՞ մեր այսպես դիմումը ժողովրդին, որ մի հուսահատվեք եւ այդ անտարբերությունը, այդ հուսահատությունից դուրս եկեք, որովհետեւ մեր ժողովուրդը այնքան բոլորին հավասարացրել է եւ այս տարիների փորձը նրանց այնքան է հիասթափեցրել, որ նրանց համար որևէ մեկը տարբերություն չկա, չեն ուզում խորանալ, ներկայացուցիչ եմ, ով որ չի պատրաստվում որևէ կերպի հաստափեցնել մարդկանց, ով իրեն քվե տվել, որովհետև հասկանում է, ասել է այն, ինչ կարող է անել եւ ինչ պետք է անի պատգամավորը, այլ ոչ թե ասֆալտներ փռի եւ բարեգործություն անի եւ հետո չկարողանա կամ չուզենա կամ դարձ մռանա այդ մարդկանց։ Ինչ որ մենք խոստացել ենք, մենք դա անելու ենք եւ դրանով էլ շատ բան ենք փոխելու մեր երկրում։ Միևնույն ժամանակ ընդրակաշարքը եւ համատարած է, համատարած սա հայտարարք մի իրավիճակ է, ես ընդրակաշարք իր չափերը եւ երևույթ, այո, եւ ինքը եւ տվող դրակաշարք, գիտեք, անգամ դուք երևի տեսած կլինեք լրագրողը, որը մտավ այդ շտաբ եւ այդտեղ չէ աշխատավարձ է, այսինքն այս ամենը, եթե մենք կարող ենք աչքերս փակել, ասել այո, փաստեր չկա, բայց որոշ հասկանում ենք, որ իհարկե կա եւ իհարկե համատարած է եւ ոչ մեկ ուժի կողմից, ինչեւը ես այս պահին չեմ ուզում այդ մասին խոսել, ինչ առումով որ դա հարցի տակել չի դրվում եւ դա համատարած է եւ մեր ժողովուրդն էլ ցավալիորեն դրան ենթակա է, եւ ես տարբեր զրույցներ եմ ուստի մարդիկ, որոնք չգիտեն, որ ես էլ որևէ կուսակցությունից եմ կամ բան այնպեսի զրույցներ են անում, որ ես զարմանում եմ։ Ամենայն անկեղությամբ ես ուզում եմ դա փոխել։ Դա կարևոր է, որովհետև նման մտածելակերպով մենք չենք հասնի արդյունքի, եւ ես չեմ ուզում, որ մենք միայն ընդունենք, որ բաժանողը, տվողը եւ այլ նրանք են մեղավոր, եւ ոչ էլ ուզում եմ մյուս կողմից մեղադրել, հասկանում եք, սա երկկողմանի գործընթաց է, մենք պետք է ճիշտ խոսենք։ Գործարքի մեջ է մտել, խնդրեն եմ Դավիթ հարցականքեր, գործարքի մեջ է մտել այս կամ այն հուսակության հետ, իր կամքով, առանց բռնանալու, առանց ծեծ ու ջարդի, առանց ստիպելու, և գնացել ինչ-որ բանի դիմաց իր քվեն տվել է Հանրապետական կուսակցությանը կամ ասենք Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, չգիտեմ։ Կարող ենք համարել, որ այս առումով այս ընդրությունները լեգիտիմ են։ Այսինքն այդ առումով նկատի ունենք, որ մարդը, որը քաղաքացու կամքի նկատմամբ բռնություն չի եղել, քաղաքացին ինքնակամ է ընտրել։ Ինքնակամ է ընտրել վերցնել կաշառքը, եթե ինքնակամ է։ Իրեն ստիպել են վերցնել։ Այս այս է խնդիրը։ Արդյոք ստիպել են։ Ուրեմն ես այսօր խանութում կանգնած լսել եմ զրույց, որ ինձ ակնհայտ ցույց է տալիս, որ այդ մարդուն որևէ մեկը չէր ստիպել։ Ինքը իր կամքով եւ ցանկությամբ եւ դժգոհությամբ, որ իրեն չեն առաջարկել եւ առաջարկել է միայն մեկը եւ հենց դրան էլ կընտրի, այսինքն հիմա արդյոք նրա կամահայտնությունն է վերցնել կամ չվերցնել եւ դրա դիմաց վաճառել կամ չվաճառել, ես համարում եմ, որ նրա կամքն էր դա։ Այո, այդ առումով հիմա լեգիտիմ է, թե չէ, այս մասնա լեգիտիմ ասելով ի՞նչ նկատի ունեք, մարդը լեգիտիմ է արդյոք արտահայտել իր դիրքորոշումը այդ պահին ու վաճառել է, թե չի վաճառել։ Ես չգիտեմ լեգիտիմության սահմանումը ընտրությունների արդյունքները, որոնք հասարակության հիմնական մասի կողմից ընդունելի են։ Դե հենց ես դա եմ ուզում հասկանալ, եթե դուք նկատի ունեք, լեգիտիմ չէ, եթե մարդուն այնուամենայնիվ գումար են տալիս եւ նա ընտրում է, ուրեմն լեգիտիմ չէ, բայց եթե մարդը իր կամքով եւ անգամ դժգոհությամբ, որ իրեն չեն առաջարկում, այսինքն նա սովոր է այդ կարգով ընտրություն անել, ի վերջո ժողովրդավարությունը ժողովրդի կամքի այդ տեսակի դրսևորումն է։ Մենք պետք է ասենք, որ կա որոշակի հատված ու բավականին մեծ, ով այդ ձևով ցանկություն ունի եւ դա մեր պատկերն է։ Ես չեմ կարծում, որ որևէ մեկին ծեծելով ընտրակաշարք են տվել։ Հենց դա խնդիր, ուրեմն միգուցե մեր շուտ է ժողովրդական, չգիտեմ, հասկանում եք, իմ մոտեցում այն է, որ միշտ կաշառք տալու եմ վերցնելու այդ ակտը փոխ երկկողմանի, եւ մենք պետք է կարողանանք հասկանալ դրա պատճառները, այլ ոչ թե դրանց։ Շնորհակալություն, խնդրեմ, դա։ Ես բնականաբար համաձայն եմ, որ դա երկու կողմանի գործարք է եւ որ երկու կողմն էլ պետք է դրանով համաձայն լինեն, եւ նաեւ դրանով է պայմանավորված այն հանգամանքը, որ ուղակի փաստեր ընդրակաշարքների վերաբերյալ
ai tarmov, ciucaiev, ciucaiev, linel, vor avea teva în cogma, vor avea talise, teva în cogma, vor avea verse nume, voci Michel, și agri grvați cedra, bațaitman, hamar, e viete pastmen, hamarenk, ain, vor ca cațin, cam ca șarc tavoga, asi vor ies ca șarc în versel, cam ca șarc în tavel, bina ca nabar, da, ci linii, bați ce meng test nume, ca singlet, nahandra ca ștaberi dimaț, e, e vaisor, meng ambocciură, teseleng. Bați ai tarmov, Քվեարկողի քաղաքացու որոշումն է եղել վերցնել ընտրակաշարք։ Դա մի մասով, դա ընտրակաշարք վերցնողների մասին։ Քաղաքացու որոշումն է եղել ենթարկվել այն հարկադրանքին, որը խոսքս վերաբերում է այն մարդկանց մասին, ովքեր աշխատում են պետական ապարատում, ենթարկվել հարկադրանքին, որ ցույց տան, որ իրենք քվեարկել են այս կամ այն կուսակցության օգտին։ Մենք այսօր բազմաթիվ դեպքեր արձանագրեցինք, երբ քաղաքացին փորձում էր հետը քվեաթերթիկ դուրս տանել, փորձում էր լուսանկարահանել, ինչի համար են սրանք։ Բնականաբար ցույց տալու, ապացուցելու, որ իրենք ընտրել են համապատասխան կուսակցությանը, և այս իմաստով այն ուժը, որը հարկադրել է կամ գումար է վճարել, չի վստահում այն մարդուն, ում տվել է այդ գումարը, և ստիպում է նրան փաստեր տրամադրել դրա մասին։ Դա արդեն խոսում է, որ այստեղ կա կամ արտահայտման խնդիր, ինչքանով է դա արտացոլվել, բայց այն, որ այդ քվեաթերթիկը ի վերջո հասել է ծրարի մեջ և գցվել է քվեատուփը, դա արել է քաղաքացին, այն քաղաքացին, որը ենթարկվել է ճնշման կամ պարզապես վերցրել է գումար, դա եղել է իր որոշումը, նա ուներ այլ ընտրանք, ընտրատարածքում այլ քվեարկություն կատարելու, բայց նա դա արել է, և մենք դրա հետ պետք է բնականաբար հաշվի նստենք։ Մի կարևոր բան էլ ավել ասեմ, դեր ջան, եթե թույլ կտաք, կարծեք թե պարզվում է, որ մեր ընտրության գնացող մեծամասնությունը մարդկանց լավ չի տեսնում, լավ չի լսում, տարեց է, և մեր օրենսդրությունը դա թույլ է տալիս, և ստեղության տարեց են, և բազմաթիվ խնդիրներն են, ում պետք է օգնել այդ ֆոնի վրա, այսինքն դա հասկանում եք ովքեր են և ինչու, ինչի համար է դա կատարում, բայց որևէ բան չունես դու, լծակ չունես դա կանգնեցնելու, կասեցնելու, թղթերով արձանագրված չի։ Հա, որովհետև այդ մարդը, այսինքն որևէ բան չունես իրենց պահանջելու, եթե նա ասում է օգնության կարիք ունեմ, դու պետք է տրամադրվի։ Եվ երկրորդ, այդ ֆոնի վրա չեն գնում ընտրության և բոյկոտում են, հիասթափված են այն անդիմադիր մարդիկ, ովքեր իրականում եթե գնան 10%-ային հարաբերությունը նաև կփոխվեր, և դրան գումարած չեն գնում մարդիկ, ովքեր երիտասարդ են և կարծեք թե քաղաքականությամբ չեն հետաքրքրվում, հիասթափված են և այլն։ Այսինքն մենք ունենք երկու կարևոր հատված, ով չի գնում ընտրության, և ունենք հատված, ով գնում ապարտաճանաչ այս ամենի բանի տակ, և ունենք այս պատկերը, մենք դա էլ դրա մասին էլ պետք է մտածենք։ Հիմա փորձենք հասկանալ, ով է մեղավոր, որ քաղաքացին կամ քաղաքացիների մի ստվար մասը գործարքի է գնում նույն իշխանությունների հետ կամ ֆինանսական հնարավորություններ ունեցող կուսակցությունների հետ։ Այդ քաղաքացին, իշխանությունը, թե այն կուսակցությունները, ովքեր չեն կարողացել այդ քաղաքացուն համոզել, որ ելք կա, ասենք։ Տեսեք, մեկն էլ մենք ենք այդ կուսակցություններից, դու գիտեք, որ նորաստեղծ է, և դաշինքը նորաստեղծ է, կուսակցություններն են, որոնք որ այդտեղ են, այնուամենայնիվ նորաստեղծ են։ Եվ ես համաձայն եմ, որ հիասթափությունը կա, և հիասթափության, նորից եմ ասում, դրսևորման մեջ երկու կողմանի է այդ դրա արդյունքը, երկու կողմ կա հիասթափության պրոցեսի մեջ նաև։ Եվ այո, և ելք դաշինքը և Լուսավոր Հայաստան հենց դրա համար է, որ վերականգնի հուսահատությունն ու հիասթափությունը, և մարդկանց ցույց տա, որ կան տարբերվող քաղաքական գործիչներ, կա այլ տեսակ, այս տեսակի, ես անդհատ ասել եմ ես ամբողջ ընթացքում, սա տեսակի պայքարն է, պետք է ցույց տանք, որ մի տեսակ կա մեր երկրում, որը պահպանվել է, կա, բավական չէ, հիմա էլ քաղաքականությամբ պետք է զբաղվի, և մենք պետք է կարողանանք դա վերականգնել։ Այնպես որ այո, կարող ենք մեղադրել բնականաբար, և ես էլ նրա առաջինը կլինեմ, որովհետև անհրաժեշտ է դա անել, որպեսզի ճիշտ լուծումներ տանք, միևնույն ժամանակ հասկանում եք ինքներդ ֆինանսական նույն ռեսուրսների և հասանելիության խնդիր ունի հենց նույն երկդաշինքը, և հենց մենք, որ այսպես մեր ձայնալարերն ու մեր այսպես ոտքերն են եղել մեր գործիքը, ամենուր մտել ենք, փորձել ենք, բայց պարզավոր անտարբերություն կա, պարզավոր, բայց մենք որոշակյորեն կոտրել ենք այդ այսպես պատնեշը, հիմա էլի գործ կա անելու, բայց սա մի պատնեշ է, որ տարիներ շարունակ է ստեղծվել, և այո, շատ գործ կա անելու։ Այդ առաջիկա գործերին անդրադառնանք, սպասվում է պարլամենտարիզմի շրջանակներում քաղաքական որոշակի գործընթացներ, այսինքն մենք թևակողում ենք պարլամենտական հանրապետություն, չէ՞, այս ընտրություններով փաստացի։ Ձեզ
որոշակի հույսեր ներշնչում է այդ գործընթացը, մի քիչ առաջ այստեղ հյուրընկալվել էր հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Սամվել Ֆարմանյանը եւ նշեց, որ ընդդիմությունը, ով հայտնվելու է խորհրդարանում, հավանաբար դուք, նաեւ ֆանտաստիկ հնարավորություններ ունեք, ունենալու եք իշխանությունների վրա վերահսկողություն իրականացնելու եւ ինչու ոչ մասնակցելու երկրի կառավարման գործընթացին։ Դուք կարծում եք, որ այդ հնարավորությունը ձեզ կընձեռնվի եւ դուք կարողանաք ինչ որ բան փոխել պարլամենտի միջոցով։ Խնդրեի Դավիթը նաեւ Ես կարծում եմ, որ այն պարլամենտարիզմը, որը փորձում է ձևավորել հանրապետական կուսակցությունը, շատ նման է այսօր տեղի ունեցած ընտրություններին։ Նրանք փորձում են ամեն ինչ այսպես արտաքուստ շատ լավ քողարկել, եթե առաջ թաղային այսպես կոչված հեղինակությունները ապօրինաբար գտնվում էին տեղամասում, մարդկանց բերում վերահսկում, ապա այսօր նրանք արդեն բեյջերով են, դիտորդների բեյջերով են, ինչ որ հետաքրքիր անուններով կազմակերպությունների ներկայացուցիչներ են, բայց եթե մենք նայենք խորքում, կտեսնենք, որ ըստ էության բովանդակությունը նույնն է, բայց ձևն է փոխվել, հա, նոր սարքեր են ավելացել, ինչ-որ նոր մեխանիզմներ, բայց հա, փաթեթավորումը փոխվել է։ Հիմա ես կարծում եմ, որ հանրապետական կուսակցության նշած պարլամենտարիզմը իրենց պատկերացումով տանում է այս ուղղությամբ, բայց ելքդաշինքը խորհրդարանում է լինելու հենց այն նպատակով, որ ցույց տա, որ իրական քաղաքական պայքար կարող է տեղի ունենալ, եւ դա պարզապես ներկուսակցական կամ կուսակցական շահերի բախում չէ, անձնական շահերի բախում չէ, եւ մենք լուրջ քաղաքական հակակշիռ ենք լինելու խորհրդարանում, եւ նաեւ կարող եմ ասել, որ կարող ենք նաև այս ընտրություններով եւ գելափի տված արդյունքներով արձանագրել, որ հանրապետական կուսակցությունը քաղաքական մենաշնորից զրկվել է։ Դա կլինի, այսինքն դա կլինի այն առումով, որ մենք մինչ այս ունենք խորհրդարան, որտեղ հանրապետական կուսակցություն ունի բացարձակ մեծամասնություն եւ որևէ օրենք միայնակ անցկացնելու հնարավորություն, բայց այս խորհրդարանում այդպես չի լինելու եւ դա առաջացնելու է լուրջ շահերի բախում։ Եվ որտեղից ես կարծում եմ, որ խորհրդարանի պատկերը հուշելու է դա, 50+1% արդեն իսկ չի գրանցել, դա փաստ է, քիչ առաջ դուք էլ նշեցիք, եւ չէ, exit poll-ի տվյալներն են։ Չէ, ուզում եմ ասեմ, որ ես մի բան էս, որ մի կարծիք արտահայտեցի, որ եթե թվերը նույնիսկ տարբերվեն exit poll-ի արդյունքներից, ապա տարբերվելու են յոքուտ մեզ, որովհետև այն քաղաքացիներ, ովքեր դուրս են եկել եւ պատասխանել են հանրապետական կուսակցություն, չի բացառվում, որ որոշակի նկատառումներից ելնելով են այդպես պատասխանել, բայց իրական քվեարկությունը այլ, այսինքն չի լինի մի ինդիմադիր, որը դուրս գա, մի իշխանական, որը դուրս գա եւ ասի, «Ես ընտրել եմ ընդդիմությանը»։ Ճիշտ հակառակն է հնարավոր եւ կարծում եմ, որ exit poll-ի արդյունքները հենց այդ ուղությամբ էլ տարբերվելու են իրականից։ Տեսեք, խնդիրը նրանում է, որ եթե վերցնենք այս exit poll-ի տվյալները, փաստորեն խորհրդարան է անցնում մի ընդդիմություն, հա, մի ինդիմադիր դաշինք, երկն է, եւ մնացածը այս exit poll-ի տվյալներով Բարգավաճ Հայաստան կուսակցությունն է, օրինաց երկիրը, եւ Հայեղափոխական Դաշնակցությունը հանրապետականի հետ։ Այսինքն, այստեղ խոսել ընդդիմության մասին կարծում եմ այդքան էլ տեղին չէ։ Նախորդ խորհրդարանի հետ համեմատած, այնտեղ արդեն երկու, հա, ընդդիմադիր ֆրակցիա կար։ Մենք երբ ասում ենք իշխանություն եւ ընդդիմություն, այս պահին նկատի ունենք ֆորմալ առումով։ Ընկալումներն եմ ես ասում։ Համաձայն եմ, ընկալումների առումով ամեն մեկին է տարբեր է, ես դրա համար չեմ ուզում հիմնականները, բայց համաձայն եմ, հիմնական ընկալումներ կան, որը մեզ էլ օտար չէ, բայց ես այլ բան եմ ուզում ավելացնել։ Իրականում ընդդիմությունը եւ ընդդիմադիր կարող լինել անգամ մեկ մանդատ եւ աշխատել որպես ընդդիմադիր գաղափարական, եթե ունի այդ մտադրությունը անգամ նախորդ պարլամենտում եւ աշխատացնել այդ մանդատ
mandate vor fi zibura ca campă pe hoțiunberi maximal, inci vor ca roge anel meg mandate. Meg miștea să lengă, ori încă meg mandate, dar își cea pofte sa covi și hanciune, vor care li era octa gorțel, aveli arciune, aved cam te arvele. Este ca arciune vor meg ca roge, un încăit potențială mătavor, e cam chitesco, vor fi zi ca roge anang, am pe să-și hatați nel vor avea mandat, vor meg că stanang, vor martic, vor ca cant arvele, sunt testând, deși at huisune vor meg ca pe singă lineng, e martic că partanan, nu ce ni-a stat fire într-o țeam. Și nu era ca luțiune, în calvele, am mers, usang, desc taranum. Am înainte pe stucșat că ne paste că nu vor achi ca ca cam mușa cu tine de mână, hai ca cam parlamentul. E așa tu sună. Și nu la caluțion, și asta vor și e zăluțul meu, el da și închineri ca țișner, Manet Handiliani, el David Hajakiani, het. Chichans, meția gentrul nu, chiul în calvi, irează ca la cații, asară că cam cazma chelpuțean nergațici, Daniel Ionisanov, դիտորդական առաքելություն, որի ում կազմակերպությունը դիտորդական առաքելություն է իրականացնում եւ հավանաբար կներկայացնի այդ առաքելության ընթացքում արձանագրված խախտումներն, խախտումները։ Հետևեք մեդիա կենտրոնին։